Հետ եմ ես Անդրանիկը, Մրետա Դավիթը։ Բարև բոլորին։ Այսօր խաղալու ենք Free Fire, խաղանք Rating։ Դուք լայքը դրեք, բաժանորդագրվեք ալիքին, ժողովուրդ ջան, 400 լայքից դուրս կգա հաջորդ վիդեոն, փորձեմ արագ-արագ վիդեոները գցեմ։ Դուք իմ կլանից ապրոսները ուղարկեք, ես անպայման կընդունեմ, ժողովուրդ ջան, հեսա։ Իմ կլանին էլ ապրոսները ուղարկեք, մեկ էլ ID-ս էլ ցույց տամ։ Այս ID-ս էլ Հեսա, նայեք, ժողովուրդ ջան, ապայման դրուժա տվեք, բոլորիդ կընդունեմ, դե սենց շիլում խաղալ առանց ընկերների, այսքան շատ դրուժա չունեմ էլի, այսքան շատ որ հետները խաղամ, դրա համար դուք դրուժա տվեք, ես ձեզի կընդունեմ, ու տենց կխաղանք էլի, տենց մենակ հավես չի, դավոյի հետ երկուսով շիլում խաղալ, բայց դրուժա տվեք, ովքեր միկրոֆոնով են, կարեն նորմալ խոսան խաղալուց ու գոնե նորմալ մի քիչ խաղում են, անպայման դուք ինձ դրուժա տվեք, ես կընդունեմ ու իրար հետ խաղանք, թե ինչ ժողովուրդ ջան, արդեն մտանք խաղ, եկեք խաղանք, տեսնենք ինչ ենք անում։ Չէ։ Չգիտեմ, ժողովուրդ ջան, ինչ խոսամ, ես դավոն մենակ խաղում, աթո մեկ չենք խոսամ, մեկ-մեկ, որտեղ վիշտ ենց սուս մնումա, մենակ մարտենոց ենց անում, մարդ, խպեցիմ, նոքեցին, արիհան, այդքան բան։ Լավ, արդեն մտանք խաղ, մեր տեղը կիշնենք, ռախ պրպես։ Ինչի՞։ Չես տեսնում։ Չէ, առանձնացա։ Ես չեմ առանձնացել։ Առանձնացա նորից, արի ես քեզ եի տվել ժոշը։ Ես չեմ առանձնացել, կամ մատս է կպե։ Ինադու չեմ առանձնացել, կամ մի ամիտ մատս է կպե։ Էլեն քարակուսին ենք, չէ՞ իշնում։ Չէ, Տավո ջան, են երկարը։ Վերևից ոնց ինձ ասպեսում եմ ներքորնի ասպես եմ ասպես։ Այկ հո խիտ հրամ։ Այդ դու էիր կրակում։ Հա։ Ինչին կզոտ պիստոլ չտի պոտվում մար։ Արի ստելը։ Արեսի քեզ։ Չէ լով ես ավելի լավնա։ Այդ վշտ չվերցիր դու այն պիստոլետները։ Վերցան է, մոտ կա։ Վաղ։ Ինչ վաղ։ Մարդ էր էր անդե ոչ չկպամ։ Հինը։ Թող, թողլը։ Կպել եմ։ Մեկին նոքել եմ, հետ արի։ Հետ արի, արա։ Արա պետք անցնես, չէ որ ես անց։ Արի, արի։ Հանի, հանի, հանի։ Հլա հետևի անի սպայի դու։ Սկուշ ես ան օգվելու եմ ես։ Պեկ չի իմ ապտանը։ Ավան օգվելու ես խիս բաց գայի նովորվում։ Ես կանի համար ապտը պեկ չի մի անգամ է կաղան օգվեմ, մայց մարդ կաղան։ Կողատում մարդ առաշ գալի։ Չի համար ասում եմ դու տեկ այնի։ Մի օքի այստեղա։ Կամ։ Հինը։ Թող, թող, թող էսը բացվել է։ Նատ գլուխ։ Արա դա մինուս։ Մի դու մինուս եմ արեմ, մի օքու մինուս եմ արեմ, մեկ էն ծառի հետևն է։ 3 հոգորը։ Մենակ ավտոմատի պատրոնը պետք մի քիչ ապտը։ Ես էլ չունեմ ավտոմատի պատրոն, ստեղ պտտանս։ Ապտը ունես։ Չէ։ Ես Սկայլերին արա ռոպեն մեկ կպնում մատս։ Չեմ խաղացել Free Fire, հիմա չեմ կարող նորմալ խաղամ արա։ Արի ցանկ է ստունից։ Արի ավտոմատի պատրոն տու մի 30 հատ։ 30 հատ մատս չկա։ Ապտել չունես։ Հրա լավ, ինձ եղ պայ,
Ra şekav. Թող ապատը լցի, դու դա կանի հենա նայ։ Վախ։ Արա իզնից կյանք տարավ։ Ապատը բան չունես, վաբշե սցենա էլ չունես։ Ունենամ հետ պետք է քեզ դա մին բրեյքյան քրավ։ Բա դրան բար եմ ասում։ Ունենամ նա ես կանամ։ Ռաշեն փակելու են։ Ինչ գիտես կողը հնարցնելու գտնենք տալի։ Հենց տենաս ասա մի անգամից։ Հենա մի օքի։ Ոստի է։ Սպասի, արի հետս։ Բամ։ Սպասի ասեմ, արի հետս։ Ուր ենք այդ մայց։ Արի հետս ասեմ։ Հելի լավ վերև առակ։ Եմ մասաս տեղացեր եմ պատի հետևն էր։ Ասի թռնենք հետևից խփենք։ Ինձ խփին դա փորձ։ Լուսամուտից խփին զգուշ։ Արի։ Հանի։ Լուսամուտից խփին համբալները։ Զգուշ դե։ Մուտքը լավ նայ։ Ոնց լավ նայ մոտ։ Էլի լուսամուտ։ Արա դե սպանիջ նույն տեղը մի գնա։ Ավորդ է կայնի, ասում ես մուտքի դեմը կայնի։ Կայնի, որ որ ես են, դե պատի մեջ վան է։ Արի։ Իյան, արա դե։ Անցած անգամ ոնց անեմ, չես կարող նենց անես այդ նիջով հանել։ Մարդ եկավ։ Հե կայնի։ Կայնի։ Լավ։ Սեշտե բալիս եմ պատրում։ Արա, ինչ ապուշ բոյար, ա։ Որտև նորմալ լուտ չունենք։ Վայ, ես նայ։ Ես կայնում եմ մուտքի մոտը։ Մուտքի մոտը կայնի մեր տանը մոտը։ Մուտքի մոտ չունա, կողակցան ինձ մուտքի մոտ կայնի։ Արա նույն տեղը չկայնես, ընդե որտեղ ճորնոր խփին քեզ։ Հայաց տեսա։ Դա դեթե սпасի։ Մեր տան հայացն է։ Այդեղ կայնի։ Արա այդ ո՞նց է դես դուխով հել հետը։ Չեմ կարում։ Արա չեմ կարում խաղամ, արա։ Մոռացել եմ խաղալը։ Պդի դրիցել դրամ թռնում եմ։ Հենակի։ Ոյ։ Փոխա։ Ուրա։ Դե դա լուսամուտից կնոք են։ Գիտեմ ուր են, որ նոքում են։ Ես ավելի շատ իրանց կնոք եմ։ Ոյ։ Վա։ Որս ինչ անասուն զենքեր մոտները։ Կարո՞ղ արա հոսանքները տանեն։ Ես ցրեմ ինտերնետ։ Արա, ախ, վես էսով այդ համբալը չիլնում, բապսի դեմ խաղալ։ Արի լվաս դեմ աստենը դնենք։ Մեկին նոքի։ Ապրես, որդ է։ Բուտկի մոտ։ Մեկն ես քուլի մեջ հանայ։ Միամիտ մոտ։ Ոպա, մեկին է ես եմ խոպել։ Մեկին կոտրած ստենան ջարդվով։ Նոր։ Վայ արա։ Ո՞նց չենք տեսը։ Կպել ես լավ։ Հա, իրեք հատ եմ կպել, տոմսնով լավ չի դա։ Բարտա։ Դու մուտքը նայ։ Արա ոնց դեմ վրես կյանք։ Հենա կանի։ Արա հին արի խփի նայ։ Որտե՞ղ։ Արա արի խփի, չունեմ պատրոն։ Արի խփի ես մուտքը պահեմ։ Լավ արի մուտքի մոտը։ Կամ ինձի պատրոն տուր դու արի։ Ինձի խփին կարիակով։ Ռաշ են գալու էս արա։ Պատրոն տուր էլի Դավիթ ջան։ Չունեմ, հենց լավ ռինակսում եմ։ Արա մեր ներքևները կռիվ են անում, ենք ստե վերև կայնես մեղքը։ Ասի հատ մին դնեմ ստե։ Թրի ներքև։ Թրի։ Փակեցի։ Լուտարա արի արագ։ ԱՊՏ բան լավ եկալ, արի մարդ, մարդ։ Գալիս եմ։ Եթե կարոս արագ էլի երկրորդ հարկ։ Չկար ԱՊՏ չկթա։ Հես են արա։ Արա բոտեր են։ Հերի վերի վարա։
Արի։ Ասում ես հել վերև։ Ասում եմ հել վերև, ասում եմ ի՞նչի, արա դե։ Ասում ես հել։ Արա դե ասեցի բոտեր են, ես վազելով իջնում եմ, դու հելում ես։ Դու ասիր հել վերև, ես էլ հելա։ Արա պարնես չի ինձի լսում էիր։ Լսում էի քեզի։ Արա պատտտտ։ Կյանք ունենայի փփեի հանգիստ։ Մի հատ կպավ մեռա, 20 կյանք էր վրեսիշ պետք ա լինի։ Ասի ես ակապակի մեզ դրանց։ Ապվ ավել լավ ես պիտի մեն ճատուսան։ Յա, սուս արա, ինչ էր ստու խոսում։ Եկա, հայնց այդ են ձեր կու պատրոնով ինձ եղպետ իմ վրել 20 կյանք էր ընդհամենը։ Ասի։ Ասինք խի, Սկայլեր արա, Սկայլեր արա հետևից խպի են պայով։ Այդ մեկ, երկրորդին էլ։ Փրայս երկար տամ հետևով գնամ։ Ասի հա։ Փրայս երկար տամ հետևով գնա, գոնե կոպեկ կա։ Տամսոնը կարող է վերցնեմ։ Թե դվուխ։ Դվուխ օգտվեցնա։ Կարաս է դաս հետևից հանես։ Սպասի կհանեմ։ Բայց նայ հանգարտին պատճառով չմեռնես վրես անկապ։ Արա չկա այս դվուխի պատրոն։ Արա տամսոն ես ուրա։ Ախպեր անկապ խպե ես ծախսում, ջոգում ես գոնը։ Եթե պրոտիվագազ շատ ունես, գնա ինձի հան, էլի։ Արա կհանեմ արխային։ Կոպե գնաս։ Օրը ես չեմ հասնի այլ զոնա։ Որտե իշնում արա, որ մարդ չլինի։ Էի այդպես ուղի գնա զոնա, դու կարամինակարևորը զոնա է դաս։ Զոնա է։ Արա եթե այն զոնան կայնա, ես օրը ճիշտ եվա տանում։ Ավտո գտնես ասի։ Մոշտի վրա է միջը։ Ավելի։ Արա խիտ են ցերուի չար։ Բայց որտեվ ներքևը հենց մարդ էին որտեղ։ Դու զոն, հա լավ, ես խառնել եի տեղը տոշնյոսի չի արխային։ Ոսի ստեջ երկու հատիկ զենք վերցնեմ, երկու հատիկը որն է, մի հատ պլազմա է։ Պլազմա մի հատ է թամ զոնը։ Տոշնի տեղ չի չէ հենց։ Ստե մագազինն էլ կա, եթե կա։ Ավտոճարի ախորպես։ Մարդ, արա դեմս լիքը։ Մի երկու հատիկ սենաներով արի։ Այսա կանա։ Արա ապրես։ Ինչա։ Մոռացել եի։ Հասցրելի։ Գասնում։ Կամ մոտդ։ Չէ։ Ստեղ արանք մի հատ ավտո կա ոնց որ։ Սա Ասի մա 4x-ս ուրա։ Մենակ չասես չեմ վերցե։ Թու արա 4x կարան դե։ Գյոզալական լուտը արա թողին կնդե։ Ախպորպես։ Ուրիս ինչ օրիմ։ Արա լավ արա։ Արիս վեսիս են սկզբից ինձ այն որ զզվսրեց արա։ Ասի 400-ը կոպեկ ունեմ։ Սպասի մեռնում եմ հանի։ Արա ողբեր, բայց գիտես ոնց խփի։ Մի անգամ երկու հատ գլուխ տվի մեկին։ Այն մեկը ինձ խփեց, արագ բրծի։ Մարդ ալնելու, բայց գուշ, ես քիշնեմ արագ։ Ժորժ ջան, էս ի՞նչ, այն որ բոյա է թում։ Մենք լայքերը դրեք բոլորդ։ Նայեք հեսա ինչ են կանում։ Գիտեմ այդքան։ Արա այն տան մեջ հա, դեմիտ այդ է։ Գիտեմ այդքան էլ լավ չեն խաղում, Ժորժ ջան, բայց դե այն որ Որ դես է թում, մի հատիկ ասա որ։ Ինչի՞ քփին ախպեր։ Բայց որտե՞ղ չքփին։ Մենա տեսա։ Լավ է, ճիշտն դրոպը լուտ անեմ, կարող է դրան խփեմ, ես դրա կոպեկն եմ վերցնում, հանեմ քեզ։ Այլ ի՞նչ անես, մնաց 3 հոգի։ Ինձի չհաշված 2 բաքշոտը։ Քեզ ախփում ան ոնց որ քեզ տեսելա։ Օդը ճրակում։ Այո։ Ինչ քթար։ Ավեմ եմ պե։ Այդտեղ մը մոտիկ ինձ դավի տանի։ Քանի հոգով են։ Ին մենակը։ Կայնի տեյց ավայմով տուր մի հատիկ կտաս, եթե նորմալ տեղ կտնես դոշին օրինակ։ Ջիով ավտոբուս մոտ ավայմը։ Հենց մագազինի մոտ է։ Սկուշ աչտա։ Աչած։ Հա, հենա։ Դե մտա տեսա։ Ուրա։ Կարմիր գույնով նշում է մագազինի մոտը։ Հենա։ Ես եկալու եմ ու խփեմ։ Բայց պետք է կորենաս, չէ՞ որ հպես տեղը տեսա։
Երկու վեկտորով է։ Խորոշ գնային ձի հանդերձը կոպեկում ես։ Բարի որ ունենամ։ 300 հատը։ 63 հոգի արա նայում։ Մնաց մի հոգի։ Չունեմ։ Ես այն մեջ քանի հոգի ալում, 50 հոգի չպետք է ալի։ Կողա շատ ասել են։ Այս եթե թոպ մեկը բրեցինք, ես կաղա բլեմ ուղակի, վապշե են որ մերնեմ։ Կոպեկ չկթար։ Հենց սկզբից դու հիշում ես իր ձևի էինք մենք սկսել։ 10 ենք քիլերիս։ Իմ քիլերը 0-ը։ Սենցանը որ հենց այս ծախյանով կանամ փոխը։ Մատիկաշ դե սենց եմ անում։ Ու դե նայ կարա։ Անդորուլի։ Ռազգուշ, հեսա կպահի գլխի կտա։ Ջոգում եք, շողիշ կան վաղ չեմ խաղացել, բայց էլի լավ եմ խաղում։ Արա աշկիսեսի են համբալն ա վեսեսով։ Ողբորպես ներքևը թո մնա ջրի մեջ մի հատ վրեն խնդամ։ Քաղաքի մեջ ա։ Իսկ հիմա մոստի վրա գալիս ա զոնային։ Մոստի վրա ո՞նց ա գալու, նայ զոնը չի մոստ։ Եթե մեզ ֆուրերից մեկի հետևը պահկվեմ։ Կող ենք է հենց այդ ֆուրերից մեկի հետևը հլվի։ Կոպեկ անգրել կալ գնային չի հանել։ Չէ, հենա նայ։ Ույո։ Ես ետ վես ես օրներ։ Ոնց եք, Ժողջ ջան, լավի։ Ախ Ժողջ ջան, այսօրվա սուս մնա։ Այսօրվա համար այսքանը Ժողովուրդ ջան, ձեր դեր Դավիթը, ձեր դեր ես, չգիտեմ ես վիդեոյի մեջ չկարեցա լավ խոսամ, այդ նայցա որ երկար վաղ Ժողովուրդ ջան վիդեոներ չէի նկարել, բայց հիմա ոնց տենում եք ձեր համար ես մի հատ լավ վիդեո նկարեցի, բոլորը դրեք լայքեր, բաժանորդագրվեք ալիքին, ինչպես որ ասել էի 400 լայքի Ժողովուրդ ջան, դուրս կգա հաջորդ վիդեոն։ Ընդ Ժողովուրդ ջան, նայք 0 ուբիթ 153 ուրոն, ու նայք իմը, հա 11 ուբիթ, 3069 ուրոն, այս ես մտել էի սոլո վսը դու ա, Ժողովուրդ ջան, սենց ասեմ։ Յա, որ ես չլնեի քզում էր հանելու։ Նա, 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 լավ Ժողովուրդ ջան, ձեր տես Անդրանիկը, մեր տեր Դավիթը, ցտեսուն և հաջողություն բոլորին։